Բարև ձեզ, ժողովուրդ։ Ողջույն ձեզ, պարոն վարչապետ։ Բարև։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Բարև ձեզ։ Ջանիդ մեռնեմ ես քունը։ Ցավը տանեմ։ Հանդիպել ենք Փաշինյան ջան։ Սա Ստրասբուրգում էլ է հանդիպել։ Մեծ պատվերով թևս եմ կոտրել, արել են։ Ֆարաջյան հիվանդանոցում հանել են ստեղից օպուխ, մի կոպեկ չեմ մուծել։ Քարտեզ տվեք։ Էս ինչ բան եք անում դուք։ Ջանիդ մեռնեմ, գլխիդ մեռնեմ։ Քարտեզ վերցրու։ Քարտեզ։ Քարտեզ Բարև։ Հայաստանը։ Պարոն Փաշինյան։ Փաշինյան ջան, ջանիդ մեռնեմ։ Ուրախ եմ։ Հա, լավ, վա, մորքուրը Դիմում ունեմ, անարդարություն ունենք, էլի այստեղ ոնց կարանք անենք, ում դիմել։ Ձեր անունը։ Փոխանցեք դիմումը, փոխանցեք։ Երեխեք ջան, թխվածք, թխվածք։ Շնորհակալություն, կախված ձեզ։ Թխվածք։ Տուր, տուր, խնդիր չի։ Բարև ձեզ, պարոն վարչապետ։ Բարև եղբայր։ Բարև եղբայր, լավ եք։ Շատ լավ ենք։ Ահա, արևն էլ բացվեց։ Բարև ձեզ, պարոն։ Բարև եղբայր։ Մերսի։ Բարև եղբայր, լավ եք։ Լավ, շնորհակալություն։ Քարտեզ վերցրու։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Քարտեզ։ Շնորհակալություն։ Քարտեզ։ Քոչարին պատժի ցավը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ, դուք։ Բարև, բարև։ Լավ, մերսի։ Բարև ձեզ, ժողովուրդ։ Բարև, Կարեն։ Լավ ես։ Լավ, դուք։ Լավ, լավ եղբայր։ Մի րոպե շոկեց։ Ահա ժողովուրդի եղանակն է ոնց որ բացվում է։ Եկեք, եկեք անցեք ժողովուրդ ջան, եկեք անցեք։ Դե շարժվեք, որ իրանք եկան։ Ժողովուրդ ջան, եկեք, հրապարակը այս կողմն է։ Ձայներն էլ, դինամիկներն էլ այս կողմը։ Խնդրում եմ, եկեք այս կողմ։ Անցեք, ստեղ մի կանգնեք, ժողովուրդ ջան, որ մյուսներն էլ գան, ճանապարհ տվեք։ Բարև ձեզ, եղբայր, բարև ձեզ, բարև ձեզ։ Հազար բարի, համեցեք։ Փարաքարի սիրելի բնակիչներ, հարգելի ներկաներ եւ մյուս բնակավայրից եկած սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ բոլորիդ, եկեք առավոտ պիտի հələ քաղաքական պրոցեսը պետք է արթնանա, մի հատ ծափերով արթնացնենք քաղաքական պրոցեսը։ Ժողովուրդ, նախ ես ուզում եմ բուն ելույթը սկսելուց առաջ եւս մեկ անգամ խստորեն դատապարտել Փարաքար խոշորացված համայնքի ղեկավարի սպանությունը, եւ դա ինչ որ տեղի ա ունեցել, կատարելապես եւ բացարձակապես անընդունելի է, եւ իմ դիրքորոշումը ես արտահայտել եմ եւ եւս մեկ անգամ ուզում եմ վերահաստատեմ, որ իմ ակնկալիքն է եւ կարծում եմ բոլորի ակնկալիքն է, որ տեղի ունեցածը համոզիչ եւ ամբողջական կերպով բացահայտվի եւ բոլոր մեղավորները բացահայտվեն եւ արժանանան համապատասխան պատասխանատվության Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ նախատեսված, որովհետեւ դա մեր պատկերացումը չէ եւ չի կարող լինել Հայաստանի Հանրապետության մասին, եւ նման գործելակերպը իրավապահ համակարգի եւ պետական համակարգի հստակ եւ տարընթերցումների տեղ չտվող դիրքորոշումներով պետք է բացառվի։ Սիրելի ժողովուրդ, մենք շարունակում ենք նախընտրական քարոզարշավը եւ նախընտրական քարոզարշավի ընթացքում մեր ուղերձները նույնն են Հայաստանի Հանրապետության բոլոր բնակավայրերի մեր սիրելի բնակիչներին։ Եւ ըստ էության, երբ որ մենք նայում ենք մեր անցած ճանապարհին, այսօր առավոտ Արմավիրի մարզպետի հետ մենք եթերում խոսեցինք դրա մասին, մենք այս ընթացքում Արմավիրի մարզում ավելի քան 200 միլիոն դոլարի տարբեր ծրագրերով ներդրումներ ենք արել։ Ավելի քան 200 միլիոն դոլարի 2018 թվականից սկսած մինչև 2026 թվականի մայիսի 1-ը։ Եւ մենք հստակ եւ աներկբա բոլոր մարզերում, բոլոր բնակավայրերում մենք կարող ենք տեսնել այդ երևույթը, որը մեզ հիմք է տալիս ասելու, որ Հայաստանի Հանրապետությունը այսօր ծաղկում է ապրում բառիս բուն իմաստով։ Եւ այդ ծաղկումը տեղի է ունենում Հայաստանի Հանրապետությունում աշխատող, արդյունք ստեղծող քաղաքացիների աշխատանքով եւ Հայաստանի Հանրապետության կառավարության եւ քաղաքական մեծամասնության, խորհրդարանական մեծամասնության համակարգմամբ։ Ես էլի ուզում եմ ընդգծել, որ մենք 2 ամիս առաջ սկսեցինք հանրապետությունով մեր երթը ուրախ ավտոբուսով, եւ այդ ուրախ ավտոբուսով ճամփորդելով, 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 ճամփորդելով արձանագրում ենք, որ եկել հասել ենք ուրախ Հայաստան, եւ դա ամենակարևոր եւ դրամակազմիկ փոփոխությունն է, որ մեր իրականության մեջ տեղի է ունեցել։ Այո, մենք անցել ենք շատ բարդ պրոցեսների միջոցով, բայց Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը այլևս դարդոտածության տրամաբանությունից դուրս են եկել, որովհետեւ մարդիկ տեսնում են իրենց առաջ կյանքի տեսադաշտ, ապրելու տեսադաշտ, տեսնում են, որ ազատությունը կարող է լինել հարատև եւ մշտական, պետությունը կարող է լինել հարատև եւ մշտական, խաղաղությունը կարող է լինել եւ պետք է լինի եւ լինելու է հարատև եւ մշտական։ Հայաստանի Հանրապետությունում ի վերջո հաստատվել է խաղաղություն, եւ ես ձեզ բոլորիդ խաղաղության առիթով եմ շնորհավորում։ Եվ խաղաղությունը իմիջիայլոց, խաղաղությունն էլ է գործընթաց, եւ մենք առաջին օրից էլ Հայաստանը տարել ենք այդ տրամաբանությամբ եւ այդ ճանապարհով, որ Հայաստանի Հանրապետությունում կյանքը ծաղկի, ի վերջո մենք հաղթահարենք մաքառման, գոյատևման տրամաբանությունը։ Մենք հաղթահարենք քարից հաց քամելու տրամաբանությունը, որովհետև քարից հաց քամելու անհրաժեշտությունը մեր երկրում պիտի չլինի։ Մենք տասնյակ, տասնյակ, հարյուրավոր տեխնիկաներով ենք ապահովել մեր գյուղատնտեսական, գյուղատնտեսության ոլորտը, տեխնոլոգիաներով։ Այսօր մարզպետը ասում է, որ մենք խոսում ենք 2018 թվից մինչև այսօր, դուք պատկերացնում եք, Արմավիրի մարզում ավելի քան 6000 հեկտար ինտենսիվ այգի է հիմնադրվել, 6000 հեկտար։ Մենք հասկանում ենք ինչ թվի մասին է խոսքը, որովհետև ինտենսիվ այգին այն այգին է, որտեղ բացարձակապես քարից հաց քամելու անհրաժեշտություն չկա։ Ինտենսիվ այգին այն այգին է, որտեղ նստում ես, սուրճ ես խմում, իհարկե նաև աշխատում ես, բայց այդ աշխատանքը հաճույք է։ Վերջին շրջանում ես տարբեր տեղերում գնում եմ, մասնավորապես ջերմոցներ, սկսած նրանից, թե ինչ պայմաններում են մարդիկ աշխատում, ինչ պայմաններում են աշխատում, սկսած ճաշարանները, սկսած հանդերձարանները, սկսած լոգարանները ի վերջո, եւ գյուղատնտեսությունը մեր աչքի առաջ փոխվում է։ Եվ ըստ մեր տվյալների, այդ 6000 հեկտար այգիների ստեղծման համատեքստում հազարավոր, հարյուրավոր աշխատատեղեր են ստեղծվել, այդ թվում Արմավիրի մարզում։ Եվ ես սրա առիթով եմ շնորհավորում մեզ բոլորիս եւ արձանագրում եմ, որ մենք Հայաստանի գյուղատնտեսության անցումը մեր իմացածից դեպի ինտենսիվ պետք է մեծագույն տեմպերով շարունակվի։ Իհարկե, սրա համար կարևորագույն գործիքներից մեկը, այդ թվում ջրի կառավարման ոլորտում հասնել բոլորովին նոր իրավիճակի, եւ մենք գնալու ենք անպայման այս ճանապարհով, սկսած կաթիլային ոռոգումից եւ շարունակած ջրամբարների կառուցում, շարունակած ջրի կառավարման ժամանակակից տեխնոլոգիաների ներդրում։ Եվ մենք շարունակաբար գնալու ենք այս ճանապարհով, եւ ջրային թեմաները, ինչպես արդեն ասել ենք, մեզ համար լինելու են 5 առաջնահերթություններից մեկը առաջիկա 5 տարիների ընթացքում։ Բայց ես ուզում եմ հիշեցնել, որ 2018 թվականից Հայաստան Փարաքար համայնքում երկու հոյակերտ դպրոց է կառուցվել։ Մեկը, այսինքն, մեկը Պթուն գյուղին է, ես հիշում եմ 2018 թե 19 թվականին էր, երբ որ ես Արմավիրի մարզից էի վերադառնում, կամ չեմ հիշում որտեղից էի, այսինքն Արմավիրի մարզից էի, անցնում էի, եւ ժողովուրդը փողոցում ճանապարհին կանգնած էր, ասին մարդիկ հավաքվել են, բան ունեն ասելու, չպլանավորված կանգառ տեղի ունեցավ եւ մարդիկ ուղղակի ասում էին, խնդրում ենք, եկեք մեր դպրոցը տեսեք։ Եվ ես գնացի այդ դպրոցը տեսա եւ սարսափեցի։ Հիմա ես բոլորին ասում եմ, բոլոր հետաքրքրվողներին, Հայաստանի ամենաբանուկ ճանապարհներից մեկն է, Փարաքարով անցնող ճանապարհը։ Բոլորին ասում եմ, խնդրում եմ, գնացեք դե Պտղունքի դպրոցը տեսեք։ Գնացեք Փարաքարի դպրոցը տեսեք։ Եվ գնացեք տեսեք։ Գնացեք Փարաքարի եւ Պտղունքի դպրոցները տեսեք։ Եվ ցույց տվեք ընդհանրապես, ես չեմ խոսում վերջին 30 տարվա պատմության մեջ։ Ցույց տվեք Հայաստանի բազմահազարամյա պատմության մեջ, Հայաստանի Հանրապետությունում նման որակի դպրոցներ երբ են եղել, երբ եւ որտեղ են գոյություն ունեցել։ Ցույց տվեք այդպիսի մի դպրոց։ Եվ էսա, երբ որ մենք ասում ենք հեղափոխություն, հեղափոխությունը ոչ միայն այն է, ինչ որ տեղի է ունեցել 2018 թվականի մարտ, մայիս ամիսներին։ Հեղափոխությունը Պտղունքի դպրոցն է, հեղափոխությունը Փարաքարի դպրոցն է, հեղափոխությունը այն կառուցված հազարավոր կիլոմետրերով ճանապարհներն են, լուսավորության ցանցերն են, մանկապարտեզներն են, տասնյակ մանկապարտեզներ, եթե հիշողությունս չի դավաճանում, պարոն մարզպետ, 70 մանկապարտեզի մասին է։ 74 մանկապարտեզ Արմավիրի մարզում, 74 մանկապարտեզ։ Երբ է միևնույն ժամանակ, միաժամանակ այսքան շինարարություն եղել Արմավիրի մարզում։ Այսօր ճիշտ է, մենք եթերում ասացինք, որ հիմա երևի մենք մոտեցել ենք Խորհրդային Միության, Խորհրդային Միության շինարարության տեմպերին, բայց ես չեմ բացառում, ես դժվարանում եմ ասել, հիմա նոր ասացի, նոր մտքովս անցավ, ես չեմ կարծում, թե ենթադրենք Խորհրդային Միության ժամանակում եղել է մի հնգամյակ, որ Արմավիրի տարածաշրջանում միևնույն ժամանակ 70 մանկապարտեզի եւ տասնյակ դպրոցների շինարարություն իրական, 30 դպրոցի եւ 70 մանկապարտեզի շինարարություն ընթանա։ Սա հեղափոխություն է։ Հեղափոխությունը այն ինչ որ տեղի ունեցավ արդեն իսկ առողջապահության համակարգում։ Առողջության ապահովագրության համակարգով մարդիկ չեն հավատում իրանց տեսածին, չեն հավատում, որ այդ իրանք մտնում են առողջապահական կենտրոններ, ստանում 500,000, 1 միլիոն, 2 միլիոն, 3 միլիոն, 4 միլիոն, 5 դրամի ծառայություն ու մի լումա չվճարած հիվանդանոցներից, բժշկական կենտրոններից դուրս են գալիս։ Հեղափոխությունը այն, որ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ միջին կենսաթոշակը ավելին է, քան սպառողական զամբյուղը։ Չի եղել 2018 թվականին, երբ որ ես վարչապետ եմ ընտրվել, Հայաստանում նվազագույն թոշակը եղել է 16,000 դրամ։ Այսօր Հայաստանում նվազագույն կենսաթոշակը 46,000 դրամ է, սրան պլյուս նաև անկանխիկ առևտրից հետ վճարը, որը լրացուցիչ 8-ից 10,000 դրամ մարդիկ լրացուցիչ գումար են ստանում։ Եվ այսպես, ես ձեզ մի բան ասեմ, ես ձեզ մի բան ասեմ, ես թվարկելով ծրագրերը, միայն այս ոլորտի ծրագրերը, եւ այսքանից հետո որևէ մեկը ուզում է ասի, թե օբյեկտիվ իրականության մեջ օբյեկտիվ նախադրյալներ կան, որ որևէ մեկը Հայաստանը, որևէ քաղաքական ուժ Հայաստանը առաջիկա 5 տարիներին առաջնորդելու հարցում կարող է իրական մարտահրավեր նետի Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը։ Սա իմ կարծիքով բովանդակային դիսոնանս է առաջանում։ Իհարկե մենք ասել ենք, ասում ենք, կշարունակենք ասել։ Որոշողը Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է, որևէ կասկած եւ տարընթերցում չկա։ Ինչ կորոշի ժողովուրդը, մենք հնազանդ կենթարկվենք այդ որոշումներին։ Իմիջիայլոց, շատ է խոսում նրա մասին, թե ընտրություններում առաջիկա ով է հաղթելու։ Ես հստակ եւ միանշանակ եւ աներկբա կարող եմ ասել, թե ով է հաղթելու։ Անկախ որևէ արդյունքից Հայաստանի Հանրապետության հերթական խորհրդարանական ընտրություններում հաղթելու է ժողովուրդը, որովհետև ժողովրդի ձայնը չի կեղծվելու, ժողովրդի ձայնը չի գողացվելու, ժողովրդի ձայնը դեֆորմացիայի չի ենթարկվելու։ Եվ ես ժողովրդին կոչ եմ անում 2026 թվականի հունիսի 7-ին գնալ ընտրական տեղամասեր եւ տեր կանգնել իրենց իշխանությանը, իրենց բարձրագույն իշխանություն լինելու հանգամանքին։ Եվ ժողովուրդ, այնուամենայնիվ, ինչ էլ ասենք սոցիալական եւ տնտեսական ոլորտում արձանագրված ձեռքբերումների մասին, ես ուզում եմ արձանագրել, որ այս ընտրություններում մեր թիվ 1 ասելիքը, ամենակարևոր ասելիքը հետևյալն է. Հայաստանի Հանրապետությունում հաստատված է խաղաղություն եւ մեր խնդիրն է Հայաստանի Հանրապետության խաղաղությանը տեր կանգնել։ Ժողովուրդը պետք է տեր կանգնի խաղաղությանը։ Այսօր խաղաղությունը բոլոր խաչաձև կրակահերթերի եւ հարձակումների տակ է։ Ինչ ասես, չեն անում խաղաղության դեմ։ Ամենակստմնելի ստերն են հորինում խաղաղության դեմ։ Պատերազմի եռագլուխ կուսակցությունը, ուրեմն հիմա էլ նոր սուտ է հորինել, թե ընտրություններում Քաղաքացիական պայմանագիր կուսակցության հաղթանակի եւ Փաշինյանի վարչապետ վերընտրվելու դեպքում 300,000 ադրբեջանցի վերադառնալու է Հայաստան։ Ես ձեզ ուղղ, ես շատ կարևոր է հասկանալ, թե ինչ են անում դրանք։ Ուրեմն մեր օրակարգում Ադրբեջանի հետ հարաբերությունների եւ ընդհանրապես մեր միջազգային օրակարգում, Հայաստանի օրակարգում նման հարց երբեք, երբեք չի եղել։ Այդ մարդիկ այսօր միլիոնավոր դոլարներ են ծախսում, որ այդ օրակարգը ստեղծեն, ներմուծեն Հայաստանի Հանրապետության քաղաքական կյանք։ Այսպես գործում են միայն օտար երկրյա լրտեսները։ Եւ ես ասում եմ, Կալուգացի Սամո, դու օտար երկրյա լրտես ես, ընդ որում անուղեղ լրտես, որովհետեւ դու չես հասկանում, թե ինչ ես անում, դու չես հասկանում, թե ինչ ես անում, դու փորձում ես 300,000 ադրբեջանցիների վերադարձի հարցը դարձնել Հայաստանի քաղաքական օրակարգ, եւ ես ասում եմ, անուղեղ լրտեսները ձայն պիտի չստանան, անուղեղ լրտեսները, որոնք Հայաստանի ժողովրդին անվանում են շունուշանգյալ, էլ ինչ անուն ասես կպցում են, դրանք ձայն պիտի չստանան։ Ժողովուրդ, պատերազմի եռագլուխ կուսակցությունը, Կալուգացի օլիգարխը, այն համբալը, կներեք արտահայտությանս հազար անգամ, եւ մյուսը չպետք է հավաքեն խորհրդարան անցնելու համար անհրաժեշտ ձայն։ Չի կարելի որևէ ձայն տալ անուղեղ լրտեսներին, որովհետև նրանք դուրս են եկել սպանելու մեր խաղաղությունը, նրանք դուրս են եկել սպանելու մեր ուրախությունը, եւ ես ասում եմ, Հայաստանից ուրախությունը ու խաղաղությունը այլևս չի հեռանալու, որովհետև Հայաստանի ժողովուրդը տեր է կանգնելու խաղաղությանը։ Նիկոլ վարչապետ! Նիկոլ վարչապետ! Նիկոլ վարչապետ! Այսօր էլ վիդեո են ցույց տալիս, ասում է, ուրեմն ինչ է ասում, ասում է, դե որ կալանքի տակ էի, ասում է, աշխատում էի չմտածեմ, ասում է, որովհետև երբ որ տենց տեղերը մտածում ես, ասում է, վատ հիվանդություններ ես ձեռք բերում։ Պատկերացնում ես։ Պատկերացնում եք, ասենք, ենթադրենք մարդը բանում չորս պատերի տակ ընդհանրապես անելու բան չունի եւ իր հիմնական խնդիրն է նա չի մտածում, պիտի չմտածի, որ չհիվանդանա։ Սենց բան կարա ասի եւ կարա անի մարդը, ով կատարելապես զուրկ է ուղեղից։ Եվ ես չեմ կարծում, թե Հայաստանի Հանրապետության ժողովուրդը կարող է անուղեղությունը Հայաստանում համարել քաղաքական իրողություն։ Այդ իրեքը չպետք է անցնեն խորհրդարան, ժողովուրդ, չպետք է անցնեն խորհրդարան, որովհետև դրանով մենք բոլորս, ժողովուրդը իր ձեռքերով հարված կհասցնի իր ստեղծած խաղաղությանը։ Այսօր շատ են խոսում նրա մասին, թե վերջո խաղաղությունը կա, խաղաղությունը չկա, խաղաղությունը վստահելի է։ Ես ասում եմ, մեր խաղաղությունը, ժողովուրդ, 9 ամսեկան է, 9 ամսեկան։ Եվ ես 9 ամսեկան խաղաղությունը բնորոշելու համար նրան համեմատում եմ 9 ամսեկան երեխայի հետ։ 9 ամսեկան երեխան կա, թե չկա, 9 ամսեկան երեխան իրական ա, թե իրական չի, 9 ամսեկան երեխան մարդ ա, թե մարդ չի։ Միանշանակ 9 ամսեկան երեխան մարդ ա, անհատ ա, անուն ազգանուն ունի, քաղաքացի ա, ավելին, 9 ամսեկան երեխան, այն տանը, որ կա 9 ամսեկան երեխան, նա այդ տան ուրախությունն ա եւ այդ ընտանիքի ամենակարևոր անդամն ա։ Եւ 9 ամսեկան երեխան ուրախություն ու երջանկություն ա պարգևում այն ընտանիքին, որի անդամն ա ինքը։ Այդպիսին ա նաեւ մեր խաղաղությունը, որովհետեւ երբ որ ասում եմ մենք ուրախ Հայաստանում ենք հիմա, այդ ուրախության առանցքային պատճառներից մեկը հաստատված խաղաղությունն ա։ Բայց խաղաղությունը ունի եւս մի առանձնահատկություն եւ եւս մի նմանություն 9 ամսեկան երեխայի հետ, եթե նրա նկատմամբ հոգ չտանես, խնամք չտանես, չի ապրի։ 9 ամսեկան երեխան, պատկերացրեք, խնամք չենք տանում։ Եվ միջալոց այդ երաշխավորի հետ կապված թեման էլ, որ դրանք անընդհատ պտտում են տարբեր հարթակներում, որ երաշխավոր, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ, իրանք ինչ են ասում, ասում են մենք, որպես ժողովուրդ ու պետություն, ի վիճակի չենք մեր 9 ամսեկան երեխայի հոգսը հոգալ, հետևաբար մենք նրան պետք է հանձնենք ուրիշի խնամքին, մենք նրան պետք է հանձնենք որբանոց։ Նախորդող շրջանում մենք Հայաստանի անվտանգությունը էլի հանձնել էինք ուրիշի խնամքին, Եւ մենք 2022 թվականին եւ նախորդող շրջանում, այդ թվում 2023 թվականին տեսանք, թե ինչ եղավ։ Մենք մեր 9 ամսեկան երեխային, որը ի դեպ ստեղծել եք դուք, ստեղծել է ժողովուրդը իր զրկանքներով, իր զրկանքներով, իր տառապանքներով, իր իմաստնությամբ, իր համբերությամբ եւ իր աջակցությամբ, մենք պետքա տեր կանգնենք 9 ամսեկան երեխային, որի անունն է խաղաղություն։ Տեր պիտի կանգնենք 9 ամսեկան երեխային, որի անունն է խաղաղություն։ Եւ հետեւաբար, այս ընտրությունների թիվ 1, թիվ 2, թիվ 3, թիվ 4 հարցը խաղաղությունն է, ժողովուրդ ջան։ Եւ ես ակնկալում եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, Փարաքար խոշորացված համայնքի բոլոր բնակիչները գնան ընտրական տեղամաս 2026 թվականի հունիսի 7-ին եւ տեր կանգնեն խաղաղությանը։ Այսօր ես ավելի ու ավելի վստահ եմ ասում, որ դա անելու համար անհրաժեշտ է անել մի պարզ գործողություն, գնալ ընտրական տեղամասեր եւ քվեարկել հետեւյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Փարաքարին, Արմավիրի մարզին, Երևան մայրաքաղաքին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Բայց լավ չզարթնացրիք քարոզարշավը այսօրվա, ժողովուրդ, լավ չզարթնացրիք։ Եղանակը, էդ չէ պատճառ չի, գիտեք, էդ եղանակը Մաստարայի հանրահավաք տեսել եք, վիդեոները տեսել եք։ Խաղաղությանը տեր կանգնելու համար վատ եղանակ չկա։ Եվ վատ եղանակ, այսինքն ինչ ուզում եք ասեք, կարող է վատ եղանակի պատճառով խաղաղությանը տեր չկանգնենք։ Կարա տենց բան լինի։ Հələ մի հատ ասեք, վատ եղանակի պատճառով կարան խաղաղությանը տեր չկանգնենք։ Դե ուրեմն ապացուցեք, ընտրությունները 2026-ին քվեարկում ենք։ Ընտրությունները 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Փարաքար խոշորացված համայնքին, Արմավիրի մարզին, Երևան մայրաքաղաքին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ շատ։ Պարոն Փաշինյան, արեք ազատ տեղերի։ Ժողովուրդ, եկեք սենց անենք, հա։ Ստեղ էլի նույն սկզբունքով մի հատ սենց շարք կազմենք։ Ովքեր ուզում են նկարվեն կամ քարտեզ ստանան, սենց խնդրում եմ, եկեք, ստացեք, դուրս գաք։ Երեխեք, դե սպասեք։ Տենց պահեք, հա։ Հետ գնացեք հիմա։ Մյուս կողմը, դիմացից բոլոր կմոտենաք։ Հիմա հետ գնացեք։ Եղբայր, միշտ հետ գնա։ Ով նկարվում է ձեր կամերաները միացրել։ Մի հատ նկարեմ, հա, ներողություն։ Ստեղից մոտեցեք։ Եղբայր, արի, սպասի։ Չէ, չէ, սպասի։ Արի։ Բայց հետ գնացեք, էլ։ Սենց է։ Ես այս դուրս կամ էլ ես արանքից, այս Ժողովուրդ ջան, ովքեր ուզում են նկարվեն, օբյեկտիվը, հեռախոսը պատրաստ բացած խնդրում եմ պահեք, էլ այդքան ժամը, որովհետև եթե այդ գործողությունը այստեղ տեղի ունենա, չենք հասցնի։ Ժամանակը խնդրում եմ արդյունավետ օգտագործել։ Ով ուզում է նկարվի, հեռախոսը բացած, բացած պատրաստ մոտենա, խնդրում եմ։ Եկեք, եկեք, Ժորժ ջան, նկարվել եք, դուրս եկեք։ Տվեք ես ինձ։ Նայեք, մի հատ դուք նայ։ Շնորհակալ եմ։ Մայրիկ ջան, Հա, հա։ սենց դուրս եկեք, հերթ են կանգնած ժողովուրդը։ Լեոնարդ, սենց կարամ գամ Չէ, չենք կարող։ Այսքան մարդը սպասում է, դուք էս կողմով գարք նկարում։ Բան չկա։ Դե ոնց բան չկա։ Փաշինյան ջան, ցավոտ տանեմ։ Կյանքիդ մեռնեմ նկարում եմ։ Թող տղես նկարի։ Տվեք նկարում։ Արի նկարում եմ։ Սենց կանեմ։ Պես։ Դրանից մեռնեմ։ Հա, ունեմ ես ցավոտ տանեմ։ Ունեմ, ունեմ։ Բայց մի րոպե։ Այս կողմով էլի դուրս եկեք։ Այս կողմով։ Ֆրանսիայում ասա որ տանիք էլի։ Գործերին հաջողություն, մեր երկրին տեր են։ Կողքի մարդիկ շնորհակալ։ Նայի, այստեղ։ Այս կողմով դուրս եկեք։ Այս կողմով դուրս եկեք։ Այն կողմով մոտեցեք։ Ցույց է կարող։ Բա, այդ կողմով է կարող։ Նայեք նկարեմ։ Այս կողմով դուք։ Ինքն անարդարություն է կա։ Մերսի շատ։ Տվեք նկարը։ Աշխարհում չկա սենց վարչապետ, այո։ Երեխեքից բռնած սիրում ան մինչև զիա։ Ման առաջի անգամ 70 տարեկան է։ Տարիներն անցան, լավագոնե հանդիպեցին։ Եկեք, երեխեք ջան, եկեք։ Գնաց, կանգնի, կանգնի, կանգնի։ Այս կողմը դուրս է։ Արի, ահա։ Վերջացրի։ Եկեք։ նայ։ Այս կողմով դուսեք։ Նայեք ստեղ։ Այս կողմով դուսեք, հա։ Այս կողմով Այս կողմով դուսեք։ Օրհնությամբ արդեն հասել եք, ուրեմն անկողմից անցած շնորհակալ եմ։ Նայեք։ Սա մի շտապ փոխենք բաները, հեռախոսները։ Իմս արդեն վերցնես երկու հոգի մարդ մնաց։ Այսպիսին էր օրվա մեկնարկը, փառք հարություն, սիրում ենք բոլորիդ, սիրելի փառք հարցներ։